Աղջան պատմում է, որ մի անգամ Միշկան գալիս է իրեն դվակ եւ սկսում է քարգծել պատվանին։ Կատյայի փոխարեն հայրն է դուրս գալիս։ Հայրը սուս կացուս։ Միշկան ամիջապես փոք ծառի վրա եւ հարցնում է Կատյա Կորոբովան դուրս գալու է։ Կամոց, հի, կամոց։ Դες ոնց է մեզ նայում։ Իսկ հետո հայրն էլ թե ինչ ծիտ է թարել ծառին։ Լավ կլինի ասում է, որ ես էլ ձեր Կատյային արագել ասեմ։ Ինձնից կնեղանաք, չի ասում է։ Հայրն էլ թե իհարկե կնեղանամ, թե որ նա արագել է, դու էլ ծիտ ես։ Դեն ծիտիկ թռիր քո բունը, արագելը տանը չէ։ Եվ այսպես էլ ծանոթանում է։ Վայ, Միշկա, լավ է, չէ։ Ինչպես են գործերը։ Բարի լույս։ Այ հիմա ավելի լավ է ստացում, ճիշտ է։ Մատվեյ Ստեփանիչ, սպասեք, վաղը կդերենք առաջին վարունգներ։ Իմացանք Կորոբով, իմացանք։ Մատվեյ Ստեփանիչ, պատերազմ է, զանգեցին սահմանից հենց նոր, արդեն գրվում են, հրամայեցին երեխաներին տեղափոխել, շուտ արեք, ախ, շուտ արեք։ Ինքնաթիռներ, տեսեք ինչքան շատ են։ Այո, ինչ լավն են, ինչ լավ են։ Ինչ լավ փուչիկներ են։ Դեսանտ, սահմանի վրա։ Դու փոցը սկսվի։ Պատրաստ է։ Իջնում է։ Եկեք մեզ մոտ։ Հեյ, երաժիշտներ, սկսեք։
Familie, քո ազգանուն։ Skvortsov. Տղայև աղջիկ, հիմա ձեր դաստիարակող կլինի Ռուդոլֆ Շտարկը։ Գերմանիան ունի ձեզ շնորհավորում ազատվելու համար կոմունիստական կարգից։ 4 օր հետո հունիսի 25-ին ես ձեզ կուղարկեմ Գերմանիա։ Ձեզ համար այնտեղ հանգիստ բոլորիդ։ Մի քանիսն այնտեղ կարող են սովորեն, ուրիշներ կանցնեն հատուկ մշակում։ Շնորհակալ եղեք մեր զինվորներին նոր կարգի համար։ Ես հիմա հրամայել ձեզ հանել կարմիր ֆսկապ։ Ես հրամայել ձեզ հանել կարմիր ֆսկապ։ Ինչ բան է հատուկ մշակում։ Ախր ինչու։ Մի վախեցիր։ Դե, պետք է լսող երեխա։ Շատ լավ։ Եթե դուք բոլորը չուզել, ուրեմն այս տղան թող ձեզ օրինակ լինել։ Գրպանդ լայն բացարա։ Besser wir taschen, weiß nicht, schnell versammeln. Vorwärts. Գրպան պետք չէ, շուտ հանել և դնել իմ ձեռքի վրա, դե? Նա ուզի մեռնել ոնց հերոս, բայց կռվել մեր զինվորի դեմ մեծ հիմարություն, դե, մնաս բարովից առաջ ինչ ասել, քեզ 1 րոպե ժամանակ։ Ես հիմա, միստեղ ղեկավար, թույլ կտաք ես։ Հեր մայոր։ Հեր մայոր, թույլ տվեք ես ձեզ օգնեմ։ Գուտ, հիանալի։ Հանել փողկապները։ Իսկ ով է ուզում Կոսյայի մահը։ Դրեք ձեռքիս, փողկապը, դրեք ձեռքիս, այդպես, 15 վարկյան հետո, դու անպայման գնալ հյուր քո պապի մոտ։ Ձեռքիս, խնդրում եմ, այդպես։ Գոտ, կարգ կանոն, հիմա կրակ տալ վառել։ Գրպանդ լայն բաց, դուր փողկապը։ Ich verstehe nicht, ich auch։ Գրպան պետք չի, միայն վառել, մոխիր, այրել։ Հիմա կայրեմ։ Vorwärts։ Այդ խելոք մանչուկին ասա շնորհակալ։ Միշկա, շնորհակալություն։ Կապուտ։ Ահա, ձերքի ճարպկություն և ոչ մի խարդախություն։ Պարզ է, մռացա այրել,
անում։ Մեծ էլ կոֆե չկա, կապուտ։ Կոֆե կապուտ։ Երեք օրից հետո գերմանացին մեզ ուզում է այստեղից տանել։ Ես կարծում եմ այս պատերազմը։ Գուցե սա պրովոկացիա է։ Դե մեր սահմանն անցել են, որպեսզի մեր ուժը չափեն։ Իսկ հետո դիվանագետները տրալալա կբլբլացնեն իրար մեջ եւ խաղություն։ Լավ պրովոկացիա է։ Կոստյային քիչ մնաց սպանեին։ Ճամբարի պետին վիրավորեցին, մնացածին ինչ-որ տեղ տարան։ Հարկավոր է բողոքել միլիցիային։ Լավ կանես տատիդ բողոքես։ Գիտեք ինչ, հարկավոր է մտնել պիոներական սենյակ եւ ռադիոն միացնել։ Իսկ եթե բռնացնեն, գիտես մեր բուրդը կգզեն։ Ուրեմն ճաշ դառնանք պատին կփչենք։ Երեխեք լռեք, գերմանացիք ռադիոն անջատել են, բայց մենք էլ հիմար չենք։ Ինչ ես առաջարկում Կոստյա։ Մեզանից մեկը պետք է դուրս պրծներ ճամբարից, մեր փոխկապները փրկի եւ կապվի կարմիր բանակի հետ։ Ով կգնա։ Ես։ Թող ես գնամ։ Ես։ Միշը Սկվարցովը կգնա։ Ես։ Ահա, ես կարող եմ։ Երեխաներ գերմանացին։ Լսիր ռազմաճակատի հրամանատարության մարտական հրամանը, հաղթարել տեղանքը եւ անցնել խճուղին։ Դուրս գալ պիոներական ճամբարի շրջանը եւ երեխաներին դուրս բերել թշնամու թիկունքից տանկերով։ Հրամայում եմ։ Բորոդուլինո գյուղից գետափով գլխավոր ուժերը դուրս բերել ճամբար, ահա այստեղ։ Երկրորդ վաշտի երրորդ ջոկին ապահովել մեր մանյովրը։ 51-րդ մեքենայի հրամանատար Դոբրինինին հետախոզել ամբողջ տեղանքն ու երթուղին։ Մշտական պահպանելիս հետ։ Հասկացաք, ճիշտ այդպես։ Դեպի մեքենաները։ Mr. Twister, Maxen, Macem sırfem, ay այսպես։ Guten Morgen. Gut.
Դալ զինվորական գաղտնիք է։ Նրա տղան մեզ հետ է ճամբարում, Կորսյան Մալիշևը, մեր ժոկատավարն է։ Չլինի դու այդ ճամբարից ես, հա։ Ահա, մենք բոլորս գերի ենք մնացել, իսկ ես փոխկապներն արավ փախա, որ գտնեմ կարմիր բանակը։ Այսօր ուզում ենք ճեղքելով մտնել ձեր ճամբարը։ Իսկապես։ Այո, բայց չհաջողվեց։ Իմ մեքենան նրանք վառեցին։ Լեյտենանտն ու մեր տղերքը հազիվ հասցրին կրակը մարել, երբ բոլորին Ֆաշիստներ։ Ես դեռ դրանց ցույց կտամ։ Քերի ջան, եկեք ձեզ հետ միասին գրոհենք մեր ճամբարը, հա։ Ոնց կարող եմ մենակ։ Ինչու մենակ։ Բայց ինչ եմ։ Մենք իրար կօգնենք, համաձայն եք, հա։ Հա։ Քո անունն ինչ է։ Միշկա։ Հասկանում ես Միշկա։ Իմ վարելիքն արդեն վերջանում է, քիչ է մնացել։ Եղածն էլ մի արգեմ։ Այ թե վառելիք ու զինամթերք ունենայինք և կարողանայինք ճեղքելու հասնել մերոնց Բորոդուլինո, այ այն ժամանակ Միշկա։ Իսկ ուր են քո փողկապները։ Այստեղ են, հիմա։
Ամեն ինչ լավ կլինի Միշկա։ Միայն թե բոլորը պիտի պայքարեն։ Ես էլ պիտի պայքարեմ։ Լավ ոնց։ Այ հիմի հետախոզելու ես գնում։ Ուրեմն քո վերած տեղեկությունից է կախված։ Կարող ենք ճեղքելու հասնել Բորոդուլին, թե ոչ։ Գոնե մեկն ու մեկը մի ձայն հաներ։ Իսկ ով։ Կապիտան Մալիշևը։ Միխայլ Սկարցո կրկնիր։ Ապա կրկնիր հրամանը։ Թաքուն մտնել Բորոդուլինը, հաշվել ինչքան կենթանի ուժ ունեն ֆաշիստները եւ ոչ Ինչ կենթանի։ ասել է ոչ կենթանի։ Դե ասենք հրետանի։ Տեխնիկա, Միշկա, տեխնիկա։ Տեխնիկա ու իմանալ կան տանկեր եւ ինչքան ապար շուտ ծլկել ձեզ մոտ։ Ահա։ Գերմանիայի բանակը աղոհացով եւ արցունքներով դիմավորողներ, ասրանք են կոմունիստները։ Ես դրանց լավ գիտեմ, դուք էլ լավ գիտեք, անպայման գիտեք, ահա Սոլոմին, Կորոբով։ Այդպես ուրեմն, մեծ Գերմանիայի զինված ուժերի հրամանատարությունը զգուշացնում է, բացառիկ հիանալի կերպով զգուշացնում է, ամեն մարդ ով թաքցնի սրած նմաններին, կախաղան կահանվի, կամ կգնդակահարվի, այսպես, եւ ով հակառակ, ամեն ազնիվ մարդ, ով կհայտնի հրամանատարությանը, կոմունիստների մասին, պարգև կստանա, այդպես որ հիանալի, բացառիկ պարգև կստանա, կով, ոչխար, կամ խով։ Իսկ հիմա այստեղ լսեք, հրաման գերմանական հրամանատարության, զինվորական հրամանատարությունը փնտրում է կոմունիստներ, Իվան Կալինին, Գավրիլա Նեստերովին, Ստեփան եւ Մարինա Սկվարցովներին։ Սկվարցով։ Այդպես, ճիշտ այդպես են Գերմանիա։ Սկվարցով։ Գագացի եւ պարոն մայոր, ճիշտ այդպես, Սկվարցովները երկուսն են կոմունիստներ են։ Միշկա չասկան է։ Բրեք, բոլորին բրեք։ Աղդու ամպետք, աղդու։ Գերներ։ Հովես, խայլմար, դուղիկ։
Կրկիր։ Իսկ պատրաստ։ 1 2 1 2 1 2 1 2 Ես հարցնում ձեզ, որտեղ ես փրկոց։ 1 2 Կարմիրներն են գալիս։ Մերոնք են գալիս։ 1 2 3 4 5 Տանկային զորավասում ամեն ինչ կարգին է։ Երեխեք ես բանտարկել, նրանք լինել պատանդ, ծվարցով չբռնել, նրանք պետք է նստել, իսկ հետո պիվ, պավ, օյ, և մերնել բոլոր։ Կատյա, կորը բաբա, թե որ հարկ լինի ինձ կփոխարինես։ Մարշ։ Пионера идеал, тот не знает наслаждения, кто картошки не едал, Հաշիր դեպի քեզ, և հետո ետ։ Ախ, մենք այդ ֆաշիստներին մի լավ, այդ է Միսկատյան տեսնես։ Ով։ Ասում են մեր բյունյական ճամբարի երեխաները։ Վճռականություն և գրոհ, հայ արդեն հրաշալի է, քաշիր դեպի քեզ, քաշիր, հիմել առաջ։ Քերի վարաշա։ Մենք իսկականից ոնց որ պետք է լավ կրվեցինք, չէ։ Բա ոնց, մենակ թե Միշկա, դու մի գլուխ վրիպում էիր։ Ահա, սկզբում, ախր այնքան շատ մարդ կար։ Բան ասասիր, ֆաշիստները կարծում ես մարդ են։ Իսկ հետո ես կրակեցի, միայն թե իմ գնդացիրը չկրակեց։ Կրակեց, փամփուշտներդ էին վերջացել։ Հա, բայց տեսակ, որ ես բոլորովին էլ չվախեցա։ Ուրեմն դու հերոս ես Միշկա։ Իմ զոնդերկոմանդոն կորուստներ կրեց, պարոն գնդապետ։ Vielleicht, ich gelegen Sie genau.
Գուցե դուք մանրամասն բացատրություն կտայիք։ Մեր ռազմաճակատը բավականին խորացել է Ռուսիայի հողում։ Ռուսիայի դիմադրությունը կոտրված է։ Դուք թիկունքում եք գտնվում։ Խոսքն ինչ կորուստների մասին է։ Մեզ վրա տանկ հարձակվեց։ Մեզ վրա տանկ հարձակվեց։ Ինչ տանկ։ Ռուսական T-34։ Նրա համարժն էր 51։ Հալո։ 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 Sie haben gerufen, Herr Դուք ինձ կանչել եք, պարոն մայոր։ Նստեցեք։ Ես իմացա, որ այն երեխան Սկվարցովը, որը փախել է ճամբարից, ապրում է Կովրովիչի գյուղում։ Իմ Կովրովիչի լեյվ։ Ինձ այդ մասին զեկուցել է հաստամռութ ռուսը։ Բոլշևիկները նրանից մեծ հարստություն են խլել։ Նա կօգնի մեզ։ Այսպիսով, ձեր խնդիրն է բռնել տղային։ Նա մեր զինվորից հրացան է գողացել։ Եվ երկրորդ, հայտնեցեք Ռուդոլֆ Շտարկեին, որ մանկական ճամբարում խիստ հսկողություն սահմանի։ Դա մեր նախին գումարտակն է։ Համարներից իմացա։ Սպասիրի սկուրը 43-րդը Մալիշևինը։ Բիթե փրկվել է։ Խենթուկ, քիչ մնաց սպանեիք։ Սախը կողմն է, քերի Այդ ոնց ես տանկի մեջ ընկել։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Իսկ Կատյա։ Իսկ ուր է իմ Կատյա Կորոբոկը։ Ուր է նա։ Դե մի վախեցեք քերի Ֆեդյա։ Նա ճամբարումն է։ Ամեն ինչ լավ է։ Կոբրան եմ։ Մտնում ենք ռուսական համար 51 տանկի գործողության շրջանը։ Հասկացաք ինձ։ Հաղորդեք։ Կոբրա, Կոբրա, ձեզ հասկացա։ Դու մեր տեղանքը լավ գիտես։ 5 մատից պես։ Ավելի լավ։ Այսօր տանկը քաշիր մի որևէ հարմար թաքստոց։ Մենք էլ գյուղերից մարդ կհավաքենք։ Իսկ վաղը երեկոյան դեմ։ Հանկարծ չուշանանք։ Կհանդիպենք խոթարկում։ Դա հո Կովրովիչի մոտերքում չի։ Ես գիտեմ քերի Վասյա։ Ահա։ Այնտեղից էլ կշարժվենք ճամբար։ Երեխաներին որ տանեն ֆաշիստները, ետ չես բերի։ Միշկա շուտ արա վերջ ասրու։ Դե լավ քշի։ Այդպես կարելի է, հարկավոր է սահում։ Հապա աչ բռնի, աչ բռնի։ Արկելակի։ Իսկ ոնց են արկելակում։ Կոբրա, ես Յագուարն եմ։ Ռուսական տանկը ոչնչացնելու օպերացիան սկսելուց առաջ կապվել է Սեսի մայոր Շտիմեի հետ։ Յագուար, ձեզ հասկացա։ Այ, հենց սա էլ մեր Կովրովիչին է։ Քերի մի վախեցեք, ես ամեն մի թուք գիտեմ, այստեղ։ Միայն թե Մարինկան տանը լինի, նա ուսուցչուհի է դառնալու։ Կա թիվապուխտ կտա, եկեք այստեղ։ Այդ ով է։ Չգիտեմ, ինչ որ կարմիր բանակային է։ Մտնեմ տուն։ Սպասիր։
Իսկ ինչ կվախենալու։ Իմ տունն է։ Գիտես ինչ։ Գնա իմասիր թե ով է։ Ես այստեղ կսպասեմ, կգաս ինձ կասես, պարզ է։ Ահա։ Բարև ձեզ։ Իսկ Մարինկան ուր է։ Մարինկա։ Միշկա փոքրիկս։ Միշկա, դու փախել ես։ Փախել է։ Ինձ կորովով երեկացած թե քեզ տեսել է։ Ես այնքան ուրախացա, որ։ Իսկ ո՞նց է նրա Կատյան։ Ոնց որ բոլորը սպասում է։ Մենք նրանց անպայման կասատենք, բոլորը ստիշները կգան։ Այն գերզիմորն էլ է հետաքրքրվում ճամբարով։ Ախ, դուք էլ այնտեղ որևէ մեկ մնեք։ Ով է, բոլորին գիտեմ ես։ Չէ, պարզապես ես, քո Մարինկային էի կարեկցում։ Ես էլ քերի Վասյային եմ բերել։ Ինչ քերի Վասյա։ Զինվորական գաղտնիք է։ Իսկ մայրիկից ու հայրիկից լուր չկա։ Ես շատ եմ մտածում։ Դուք չգիտեք Սոչին ռմբակոծել են։ Ինչ իմանաս, մենք ախր կտրված ենք, նրանք ամեն ինչ կկործանեն, նրանք տեխնիկա ունեն։ Մենք էլ ունենք տեխնիկա։ Իսկ դուք կռվել եք, հա։ Կռվել եմ։ Իսկ հիմա ինչ եք անում։ Հիմա կաթ եմ խմում։ Մեր զորամասը ջարդեցին, հազիվ եմ գերությունից փրկվել։ Դե ինչ կարող ես անել։ Ուր է քո քերի Վասյա։ Ես հիմա քերի։ Քերի Վասյա, Մարմերոնցից է։ Նա վիրավոր է, գերությունից հազիվ է փրկվել։ Մարինկայի մոտ է թաքնվում։ Սա քերի Վասյան է։ Մարինկա։ Կրսել Սերժանտ Կարալյով։ Համեցեք խնդրեմ։ Շնորհակալ եմ։ Ողջույն, տանկիստին։ Ոստիր։ Նիկոլայ։ Վասիլի։ Հա, վիրավոր ես։ Ինչպես տեսնում ես։ Ձեզ հետ որտեղ։ Թավտվին։ Սահմանի վրա։ Իսկ մեր ճամբարում բռնեցին։ Նրանք մի վիշապ ունեն, 4 աչկանի, այսպես մի գլուխ նայում է, նայում։ Դու որ զորամասում ես ծառայել։ Հրետանային գնդում։ Դուք այդ որտեղ եք կանգնած։ Բլրաշարի վրա։ Գիտես։ Գիտեմ, մենք ձեր աջ կողմում ենք կռվում։ Քերի Վասյան կապիտան Մալիշևի գումարտակից է։ Մեր ճամբարում է Մալիշևի տղան Կոստյա Մալիշևը։ Ուրեմն հրետանավոր ես։ Այո։ Դա լավ է, եւս մարտական մեկ միավոր։ Իսկ ինչի՞ է պետք միավորը։ Որ հասնենք մեր զորամասերին։ Մարտադաշտում մենք չգտանք կապիտան Մալիշևի մեքենան։ Կարծում եմ, որ նա էլ մերոնց կողմն է շարժվում։ Ես ամեն ժամ ռացիայով նրան եմ հարցնում։ Փնտրում եմ։ Դու ռացիա ունես։ Ահա։ Կարծում ես կստացվի։ Հարկավոր է փորձել։ Չէ, Վասյա, ես իմ արեցի։ Կոլյայդ ինչ ես ասում։ Ես լուրջ եմ ասում։ Պարտքս կատարեցի։ Պարտքը չէ, որ մինչև վերջ են կատարում։ Մարինկա, քեզ ինչ եղավ։ Հիմա, բերում եմ։ Ես իհարկե քեզ հասկանում եմ։ Մենակ ես մնացել, մոլորվել ես։ Իսկ հիմա ուժ ենք արդեն։ Ուժ ենք։ Կճզմեն ինձ ու քեզ միջատների նման եւ ախել չեն քաշի։ Իսկ մենք ինչ ունենք։ Միայն քո ռացիան ու մի տանկ։ Տանկ։ Որտեղ։ Անտառում։ Կօգնես որպես հրետանավոր։ Չլինի դու ես Բորոդուլինոյին ջարդոց սարքել։ Մենք Բիշկայի հետ, ինչպես ասում են, երկուսով աչքի ընկանք Բորոդուլինոյի մարտերում։ Բարադինո, դե, կերեք։ Իսկ շքանշան մեզ կտան քերի Վասյա։ Ես շքանշանի համար չեմ կռվում։ Դե ես են հանուն հայրենիքի, բայց տղեկը կարող է չհավատան, որ մենք կռվել ենք։ Ու քեզ կտան։ Իսկ ինձ ոչ։ Ես հաշվել եմ, նրանց պահակախմբում 14 մարդ կա, պետն էլ հետը 15, և նրա օգնականը վարուժն ու խոհարարը 18, ջրկիրին բաց են թողել։ Ուրեմն 19։
Իսկ մենք 100 հոգի ենք, ստացվում է մի ֆաշիստին 5 պիոներ։ Նրանք ավտոմատ ունեն, նրանք թղթ եւ մեկ կմեռնենք։ Իսկ սա տեսել ես։ Այ, տես, մռնակ է։ Կամաց տեղերում։ Կատյա, ապա ցույց տուր, հա։ Ֆաշիստը գամակում ճոճվում էր, գրպանից ընկավ, ես էլ վերցրի։ Ես դրանց բեզաբակը մի գլխարկ ավազ եմ լցրել, տերնատարն էլ երբեք չի շարժվի։ Էս մեքենան, փչում էր։ Ազնի պիոներական։ Վասյա, դա հենց իմ ասած ֆաշիստն է, դեսանտից, են որ… Հա, քունդ փախել է։ Չէ, ինչու միայն թե ցուրտ է։ Վերք թե ցավ, երբ ես փոխել վիրակապը։ 2 օր առաջ։ Դա լավ չէ, Միշա նրա համար մի վիրակապ բեր։ Չէ, պետք չի Միշա։ Սրիկան կվնասին դրան, ես կքչեմ տանկը դեպի մեղանոց, պարզ է, ինձ այդտեղ կգտնես, սաղալարդես։ Մարինկա, Մարինկա, Մարինկա։ Բրեցիր։ Սպարցով, հրնվել, դուք խազատ եք հիմա, դուք բոլորդ իմանաք, նա ով նորից խանգարել մեր մցրած կանոն, նրանք մեր տեղն ու տեղը մորթել, ինչպես Սիդորի այծի։ Այդվեն ժամանակ ծալկեցիր բարադոլյունոյից, բայց իզուր, աղր մեկ երեխանների հետ կռիլ չունենք։ Չես խոսում։ Իսկ ինչ պիտի ասեմ որ։ Այ օրինակ ուր են քույրերն ու մերը։ Ուր են, հա ուր են, Սոչի սանատորիա են գնացել։ Սոչի։ Հիանալի է եւ աննման։ Կոմունիստները պարկած արև են ընդունում։ Կարող է ընդունում են, կարող է չէ։ Ես էլ այդ եմ ասում, բա հիմա ծոում լողանալու ժամանակ է։ Ասացի Սոչի, ուրեմն Սոչի։ Չեք հավատում, հարցրեք Մարինկային, ապա հարցրեք, ուր է Մարինկան, հա։ Թե լավ, պատմիր թե ճամբարից ոնց փախար։ Հիանալի է եւ աննման։ Բոլոր լավ երեխեք ճամբարումն են, իսկ նա քեֆ է։ Քեզով օգնես, որ փախար։ Իսկ Մարինկան այստեղ է։
ճամբարից թրցրել ես որտեղ ես պահել։ Ճամբարից։ Իսկ ինչ եմ թրցրել մեր ճամբարից։ Հիանալի է։ Նա ինձ է հարցնում է, թե ինքը ինչ է գողացել։ Տարեք մեր սանատորիա։ Որտեղ է քո քեռի Վասյա։ Տանկիստը։ Սոչի սանատորիայում։ Ես քեզ սանատորիա ցույց կտամ։ Նա բոլորին սանատորիա է ուղարկում։ Արդեն ինձ իրավունք տայի։ Պետք է շնորհակալ լինես պարոն մայորին, որ հրամայեց պահպանել ձերբից ազգն ու տակը։ Մորթել է պետք։ Քեզ նման խոզին։ Գործվեց քեզ այդ մոտոցիկլետիստը։ Ոչինչ, թող գլուխ ջարդեն, թե քանի տանկ ունենք։ Կցնդեն, կմտածեն ոչ թե 3, այլ 547 տանկի հայտնվել իրենց թիկունքում։ Տակները կլզնեն, բա։ Քերի Վասյա, ամարին կամ բանտում է, Դանիելա պապի օգնիր։ Բանտում։ Որտեղ։ Կովրովիչում է, գյուղ սովետում, ինձ էլ ճանկեցին, ես ես փախա, այնտեղ միայն 2 մարդ կա, գերմանացի չկա, բայց ուրվորը գալու է։ Իսկ ովքեր են։ Ինչ որ գժեր։ Պատրաստվիր Միշա։
Ջնավ։ Մեզ հետաքրքիր է թե ոնց է կռվում կոմունիստների դեմ։ Օ, հիանալի եւ բացառիկ։ Շմարիտ է, միայն թե նոր ենք սկսել մեր աշխատանքը։ Մենք արդեն երկու կոմունիստ Շատ քիչ եք բանտարկել։ Միջ այդպես եք ծառայում մեր Հիտլերին։ Եվ արդեն մեկի հետ կնել գտել ենք։ Ցույց տվեք բանտարկյալներին։ Այստեղ են, խնդրեմ։ Այստեղ։ Կոմունիստը։ Այո։ Պատրաստվի, պատրաստվի։ Ուր է երկրորդը։ Բերևը, փակիտակ է։ Շարվորդուն, վերնահարգում։ Խնդրեմ։ Ուր է երկրորդը, չեմ տեսնում։ Այսինքն, ինչպես չեք տեսնում, սկվարցով։ Բանդիտ, դու ես օգնել փախչի։ Ես բանդիտ, ես չէի սպասում։ Ես ներեցեք։ Իմ ետերից։ Ես Դու դեռ դրա համար ինձ պատասխան կտաս։ Հայլ, պատասխան։ Կբռնեմ։ Արագ։ Քերի Վասյա, Կարալյով, Ժամապահ, Չէ, Գայզլն քեղքը։ Պատանդներին տարեք մեկուսարան, արագ։ Ներեցեք ես եմ։ Կոբրա։ Պարոն մայորին զեկուցեք իրադրությունը։ Հաղորդեք։ Հրամանի համաձայն ժամը 13-ից գտնվում ենք պայմանավորված դարանատեղում։ Ռուսական տանկերը դեռ հայտնաբերված չեն, շարունակում ենք հետևել։ Չլինի էլի միշկան փախել է։ Անպայման, ապա ինչու են մեզ նստացրել։ Ինչ լավ եղավ։ Ես ձեզ մի անգամ էլ հարցնել,
ով է Մալիշև։ Մալիշև։ Մալիշև նով է։ Սուս, սինջանի ոչասը կարդա։ Շիվ։ Դե։ Մալը ես չգիտեմ ինչ բան է։ Իսկ շեֆերը մեր սահմանապահներն են։ Երեխաներ, պարոն մայորին հետաքրում եմ Մալիշևը։ Կոնստանտին Մալիշև։ Դե կոստ։ Մալիշև։ Ով է։ Դու Ես եմ Մալիշևը։ Հեղմայո։ մեզ հետ պետք չէ կատակ, թե չէ մենք անենք պիստալետ պու, դու ասել, ով է Մալիշև։ Մենք Մալիշև չունենք։ Man ruft sie. Stehen Sie hier. Կոբրա, աղորդեք, Յագուար, ես Կոբրան եմ։ Հենց նոր մեր դարանի մոտով անցավ ռուսական տանկ 547 համարով։ Մեր տիկունքում երևի գործում է ռուսական տանկերի ողջ ջոկատ։ Ինչ անենք, աղորդեք։ Աուխներն է անցնցեղ շլակը։ Ոչնչացնել մեկ առ մեկ։ Երկու մեքենաներով կազմակերպեք հետապնդումը եւ տանկը ոչնչացրեք։ Անձնակազմից լեզու բռնեք։ Mannschaft gefangen։ Անցեք։ Կանոնն ինչ է։ Կոստանտին, ախր ես նրան լավ եմ հիշում, դուք շունել ունեիք, դե խոսիր։ Այսօր քեզ կուղարկենք Բերլին։ Իսկ ես ուզում եմ օգնել քո հորը, կապիտան Մալիշևին։ Հորս։ Այո, հորդ։ Ինձ խնդրեց ասեմ քեզ, որ ինքը ողջ է։ Նա գերի եկել։ Բայց լավ է զգում։ Նա աշխատում է, նրան կերակրում են։ Ստում եք, նա կռվում է։ Բայց ինչու պիտի ստեմ։ Ես նրանից իմացա, որ այս ճամբարում ես, որ ջոկատավար ես։ Դու հորդ պետք է օգնես։ Ձեր տան հասցենը որն է։ Հայրդ խնդրեց իրեն բանման տանել։ Խոսրակով համար 14 կե խոսի։ Դե լավ։ Մորը տանունն ինչ է։ Դա էլ թող ինքն ասի։ Մի վախեցեք, երևի վարսյան, նրանք հեռու են։ Հեռու են, իսկ արգերը շատ մոտ են պայթում։ Շան հետ ինչ գործ ունեք։ Բայց հանկարծու վրա պրծնի։ Ոնց է անունը։ Ռոգդայ, մենակ թե չուրախանակ, Ռոգդայը ոչ մի գրով չի թողնի, որ մոտենակ, թեկուս մի քիչ, կոկորտը կկրծի ամեն մի ֆաշիստի։ Եվ մատնի չի։ Ես քեզ։ Դե հիմա ինձ հայո եկվի լավ, հարկավոր էր մարդի բռնվել, ուզեցի հեռանալ դրանցից, բան չստացվեց։ Շարժիչը ջարդվեց։ Հանգավ, էլ չի գործում, վերջ։ Իսկ միգուցե մենք դուրս անում մյուս ափը։ Ուշ է միշկա, արդեն եկան։ Ապա երկուսը լարագի չեք ներքև։ Բուլբուլ։
անգամ էլ բարձրացիր աշտարակի վրա։ Դա հազվագյուտ լուսանկար կլինի։ Դե բարեկամներ, երևում է պիտի կռվենք, ապա միշկա, հենց որ մեր տանկը սկսեն քաշել, իսկույն միասու այրիչը, ապա ետևի հաղորդիչը ու հենց որ մոտորը աշխատի, թափով պոկվի տեղից։ Ասում եմ։ Ռուսական համար 547 տանկը կես ժամ առաջ ոչնչացրեց մեր մեքենաներից մեկը եւ անհայտացավ։ Որ ուղղությամբ հետ կկորցրինք գրողատանի։ 43, ես 51 եմ, ընդունում եմ։ 43, ես 51 եմ, ընդունում եմ։ Էղզուղ, 43, շատ լավ։ 51, ես 43-ն եմ, լսում եք, ընդունում եմ։ Միշկա Մալիշևը, Մարինկա։ 43, ես 51-ն եմ, ձեզ լսում եմ լավ, ընդունում եմ։ Ես 43-ն եմ, ով է խոսողը։ Ես 51-ն եմ, զեկուցում եմ մեխանիկը, ուր է հրամանատարը, ընդունում եմ։ Ես 43-ն եմ, խոսում է հրամանատարը, ես եմ կապիտան Մալիշևը, որտեղ է գտնվում, զեկուցեք իրադրությունը, ընդունում եմ։ Ընկեր կապիտան, դուք ողջ եք, ձեր ձայնը փոխվել է։ Մի քիչ խրտոտել եմ, ողջ եմ, ողջ։ Որտեղ է գտնվում, ինչ եք անում, ընդունում եմ։ Մեկ ժամ հետո գրոհում են ճամբարը, երեխաներին ուզում են Գերմանիա տանել, բայց չեն տոնի, չեք կարող մեզ օգնել, ընկեր կապիտան։ Օգնել, ես չեմ կարող, նորոգում ենք։ Հրամայում եմ գրոհ հետաձգել մինչև գումարտակի հիմնական ուժերը հավաքվեն, հասկացաք, ընդունում եմ։ Ընկեր կապիտան, չեմ ճանաչում ձեզ, ձայնդ ուրիշ է։ Այո, վիզս թե վիրավորված է, դրա համար էլ ձայնս ուրիշ է։ Դու մի վախենա, ահա և նշանաբանը, իմ որդուն գիտես։ Թողոց դուր ապրում եմ, լավ գիտես։ Շանս անունն էլ երևի հիշում ես, ուրիշ էլ ինչ, բավական է։ Գիտեմ, օրինակ շան անունն ինչ է։ Ռոգդայ, հետո։ Իսկ որդունը։ Կոնստանտին։ Թողոցը։ Տագրակովի։ Շան անունն ասում եք ոնց է։ Ռոգդայ, դե, ճիշտ է։ Ճիշտ է։ Ոչինչ էլ ճիշտ չի։ Շունն ասենք շուն, բայց ոչ թե ռոգդայ, այլ պալմա, բարձը, պրովակատրը։ Այ քեզ գործ։ Վերջ, նստեք։ Նստեք։ Ձեզ չեմ լսում։ Ես 43-ն եմ։ Ես 43-ն եմ, որտեղ է գտնվում, ընդունում եմ։ Պատասխեք ճամբարը կաշպանել, մեկ ժամ ժամանակ է տրվում, կանչեք տանկային ջուկատ։ Միշա, ուրեմն բոլորին զգուշացվու, որ թաքնվեն, թե չէ հանկարծ կտրխկացնեն մեկնմեկին։ Իսկ գերմանացուն ոչինչ չասես։ Հենց զգուշացնես հրթիրացակիր։ Ահա։ Ոչ մի ահա։ Լսում եմ։ Այ այդպես Միշկա։ Դե, վազիր Միշկա։ Իսկ թե նկատեն հրթիրը շուտ արձակիր, բարձ է։ Ահա։ Նորից ահա։ Ամեն բան լավ կստացվի։
են սովետի շփանցը։ Սովետական տանկերը։ Ճամբարին են մոտենում սովետական տանկերը։ Ով եկավ այստեղ։ Սկվարցավ։
Գարեք, երեխաները